տեղյակ եք, ինչ փուլում է այդ նախընտրական վիճակը Արցախի հանրապետության այս պայդրությամբ Արցախի հանրապետության նախ Արցախի հանրապետության նախագահի պաշտոնավարումը դադարեցվել է Սահմանադրության ուժով, որովհետև նախկին նախագահ Արայիկ Հարությունյանի պաշտոնավարման ժամկետը լրանալու փաստը ինքնին հանգեցնում է Սամվել Շահրամանյանի լիազորությունները դադարեցնելու, որովհետև Արայիկ Հարությունյանի հրաժարականից հետո Սահմանադրության ուժով ազգային ժողովը ընտրել է նախագահ, որպեսզի հանդիսացներ Սամվել Շահրամանյանը։ Այս պահի դրությամբ դեռևս ընտրված նախագահ չկա, իմ տեղեկություններով ազգային ժողովը ընտրելու է, ազգային ժողովի պատգամավորները ընտրելու են նոր նախագահ, որի տվյալները շուտով կհրապարակվեն։ Դրա հետ չի կապում, այս վնչական հարցադրել է, որտեղ Նիկոլ Փաշինյանն արդեն բացասական վերաբերում ես ավելի շատ այլ բաների հետ եմ կապում, եթե ձեզ վտարանդի կառավարություն ունենալու, վտարանդի նախագահ ունենալու հետ կապված։ Ես չեմ կարծում, ես ավելի շատ այս երևույթը, այսինքն Արցախի հանրապետության նախագահային հարձակնելը, մանավանդ այս պահի դրությամբ հարձակնել այլ երևույթների հետ եմ կապում եւ չեմ բացառում հետագա որևէ գործողություն, եւ հենց սա է նպատակը, որ Սամվել Շահրամանյանը հարձակնության է ներկայանում փաստաբանի հետ։ Դե ինչպիսի գործողություններ ոչ թե չեմ բացառում, որ կձերբակալեն, չեմ բացառում, որ հետագայում կարող է ինչ որ մտածածին քրեական հետապնդումներ սկսեն Արցախի հանրապետության նախագահի նկատմամբ եւ դրան նպատակը կրկնում եմ ավելի շատ նրան Արցախի հանրապետության նկատմամբ ցուցաբերված վերաբերմունքն է։ Հենց սա է Սամվել Շահրամանյանի, տեսեք, հենց սա չեմ բացառում նաեւ։ Նկատի արտաքին քաղաքականության թե ամեն դեպքում ես չեմ կարծում, որ վտարանդի կառավարության հետ կապված առհասարակ Արցախի հանրապետությունը մշտապես հանդես է եկել վտարանդի կառավարություն ստեղծելու անհրաժեշտության բացակայությամբ։ Սա ընդհանրապես տեսեք, ես միշտ էլ այս օրինակը բերում եմ, Ադրբեջանը 30 տարի շարունակ պահում է Շուշիի քաղաքապետ, Աղդամի քաղաքապետ, եւ դա կոչվում էր արդյոք վտարանդի կառավարություն կամ վտարանդի գործադիր մարմին կամ տեղական ինքնակառավարման վտարանդի մարմին։ Իհարկե ոչ, եւ հենց այս տրամաբանությամբ է առաջնորդում Արցախի հանրապետությունը, Արցախի հանրապետության սահմանադրությունը սա պահանջում եւ Արցախի հանրապետությունը պետք է ունենա ներկայացություն, չի բացառվում, որ չգիտեմ 1 տարի հետո, 2 տարի հետո, 10 կամ 15 տարի հետո Արցախի հանրապետությունը կրկին շարունակի իր գոյությունը, նաեւ տարածքային առումով շարունակի իր գոյությունը եւ բնականաբար պետք է ունենա իշխանություն։ Այդ ինտենսիվացիա դուք նկատի ունեք, չգիտեմ, Ադրբեջանին պահանջն է կամ Ադրբեջանին հաջողանալու համար են տանում վերում այսպես քննում։ Դուք ասիք որ բանի հետ կապում եք։ Այս պայդրությամբ ես կարծում եմ, որ իմ կարծիքը բացահայտելը կարող է որոշակիորեն վնասել նախաքննության, հետեւաբար չեմ բացահայտում։ Պարոն Երիցյան, որպես հանրային ակտիվ, այսպես դիրքորոշում ունեցող նաև անձ, կանդրադառնաք Փաշինյանի վերջին այդ վերահաստատմանը, որ նաև օրերս Երևանի պետական համալսարանում է արել, թե մենք կորցրեցինք մեր հայրենիքի մի մասը, բայց ձեռք բերեցինք պետություն, Արցախը նկատի ունենալով, ձեզ համար այս հայտարարությունը ինչպիսին է։ Փաշինյանի հայտարարությունները ճիշտ ասած այնպիսի ինտենսիվությամբ են զարգանում, ոչ միայն արդեն դարձել են ոչ միայն հակաարցախյան, այլ նաև հակահայկական, պայմանավորված թե եկեղեցու հանդեպ կատարված այս հայտարարությունների հետ, ինչը վերաբերում է Արցախը կորցնելու, հա մի հատ էլ կմեջբերեք, ինչպիսի կորցրեցինք մեր հայրենիքի մի մասը, բայց ձեռք բերեցինք պետություն։ Ավելի լայն հնարավորություններ պետության։ Այսինքն պետությունը տարանջատել հայրենիքից, ես չեմ հասկանում ճիշտ ասած այդ հայտարարության բովանդակությունը, թե ինչ նպատակով է դա կատարվել։ Ես առհասարակ չեմ կիսում հայրենիք եւ պետություն հասկացությունները միմյանցից տարբերելը։ Այս պահի դրությամբ, այսինքն մենք կորցրեցինք մեր հայրենիքի մի մասը, բայց ձեռք բերեցինք պետություն։ Խոսքը վերաբերում է Հայաստանի, եթե խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության մասին, ապա ես չեմ կարող արձանագրել, որ մենք ձեռք ենք բերել պետություն։ Մենք որն է ձեռք բերված պետությունը, օրինակ կարող ենք արձանագրել որևէ մի տարբերություն, որը որ Հայաստանի Հանրապետությունը որպես ինքնիշխան պետություն ունեցել է, դեռև չի ունեցել Արցախի հանրապետության գոյության պայմաններում, սակայն ներկայումս ունի։ Ես ցանկանում եմ հասկանալ էլի այդ տարբերությունը որն է, այսինքն Արցախի հանրապետության գոյության պայմաններում Հայաստանի հանրապետությունում ինչն է, որ բացակայել է, հիմա ներկայությամբ կա, որ հայտարարում են, որ ձեռք են կրել պետություն, նույն վտանգի առջև Հայաստանի հանրապետություն ներկայությամբ կանգնած է, խաղաղության նույն պայմանագիրի բացակայում է, Ադրբեջանը շարունակում է համարել թշնամի պետություն, այսինքն ինչ տարբերություն, ինչ է փոփոխվել, ես այդպես էլ չեմ հասկանում։ Արցախի հանրապետության կորցնելուն որևէ դրական գնահատական տալը ցանկացած դրական երանգ հնչեցնել ես համարում եմ անթույլատրելի։ Անգամ եթե դրանով, չգիտեմ,
թեկուզ տեղի ունենա անբացատրելի կամ անհավատալի ինչ-որ մի իրողություն։